Արայ շուխուրները հենց վիդեո ենք նկարում սկսում է։ Դե ինչ, եթե դուք արդեն դիտում եք այս վիդեոն, ուրեմն մենք Կրասնոդարի գոնկեքը արդեն քշել ենք։ Այս ուղղակի լայվն է, սենց ասած բացումը, ձեզ նախապատրաստում ենք մեր գոնկի վիդեոյին, պարտադիր բաժանորդագրվեք, լայքերը դրեք, ով այն զանգակը չի սեղմե, զանգակը սեղմեք, որ բաց չթողեք հաջորդ վիդեոն, որը ի դեպ լինելու է Կրասնոդարի drag racing-ը, դաժե մենք չգիտենք, թե ինչա տեղի ունեցել այդ ժամանակ, իսկ դուք հեսա ընդամենը մի վիդեո հետո կտենաք ամբողջությամբ ու կվայելեք այդ հիանալի գոնկեքը, որովհետև ուրիշ տարբերակ չկա, չի կարա վատ լինի։ Մենք սենց պոզիտիվ տրամադրված հույս ունենք, որ մեր այս երկու մեքենաները, որոնք երկուսն էլ stage 3 են, նորմալ կհասնեն Կրասնոդար։ Սպիտակը արդեն փորձ ունի, մի անգամ անցած տարի գնացել ենք, հասել ենք Կրասնոդար, քշել ենք, երկրորդ տեղ ենք զբաղեցրել, հետ ենք եկել անփորձանք։ Այս անգամ հուսամ այս երկու մեքենան էլ կգնան, անփորձանք կհասնեն տեղ, կքշենք ու հետ կգանք։ Ամեն ինչ անում ենք ձեր համար, որ դուք հետաքրքիր ու թույն վիդեո ունենաք, նենց որ մի ալարեք, բաժանորդագրվեք ու լայքերը դրեք ու վայելեք մեր լայվը։ Bend like a willow, bend like a willow, Godzilla. Bend like a willow, bend like a willow, Godzilla. You are my best friend. Let's run through the field. Reach up and touch the sky. Is it really, really, really real? Bend like a willow, bend like a willow, Godzilla. Bend like a willow, bend like a willow, Godzilla. Bend like a willow, bend like a willow, Godzilla. Bend like a willow, bend like a willow, Godzilla. Bend like a willow, Ցրեց։ Դռները փակել ես, դռները բարձ ես, բայց կարող է բեքալ ես նասյակի մեջը մի թող ես։ Հա, փակում եմ։ Հələ գրիքին կերակրենք նորեթանք, թե չէ կապրիզնի երեխա է։ Ապա change-ը ստե է, Իսան, հեսա։ Change արա։ Ուր է գրիքը, ուր գնաց, այն անդե գնաց։ Ռուբլի է, պետք է դոլարն ինչ ես անում ընդ։ Ապա ես նենց է համ ռուբլի լիքը ունեմ։ Եթե պետք է։ Չկա։ Դե լավ, ստե չկա, չկա, կեթանք ընդ տեղ կա, կկայնենք ռուբլի կառնենք։ Քելեթանք լավ, տենենք գրիքը ինչ ա ուտում, ով սոված է մի կտոր հաց ուտի ու պոգվենք։ Ես կուշտ եմ արդեն ապե հոպոկ պնդուկը այնքան կերա։ Նատուրը թե տենում եմ ուրեն, հա, հենա լավ։ Առանց կանաչի, առանց պամիդոր, առանց։ Ես չեմ ուտում, ախպեր։ Ես չեմ ուտում։ Մի հատ շաուրմա էլ կաֆյանին։ Всё, լավ, սնվենք եթանք մի խոսքով, գնացինք։ Քանիսն եղավ։ Դաժե ժամ չենք ֆիքսել, սենց պլավնի մեր համար ասել խոսելով հանգիստ գնում ենք, ճիշտ է գրիքը մի քիչ վռազ է, մի ոտ շուտ կհասնի երևի, մի քիչ առաջ հանգե, բայց ի զարմանս ինձ մինչև արդեն հեսա մի 10 կիլոմետրից սահման ենք հասնում Վրաստանի, մեզ ոչ մի պարեկ չի կանգնացրել, բայց մենք սաղին բարևելով գնացել ենք, երևի զուտ էդ է պատճառը։ Ամենայն դեպս անփորձանք եկե հասել ենք, հույս ունեմ Հայաստանի ու Վրաստանի սահմանից մինչև Ռուսաստանի սահման էլ անփորձանք կհասնենք ու նույն ձև անփորձանք կհասնենք Կրասնոդար։ Առեշ մի տվեք, ձեր համով բաները վերցրեք, որովհետև հետաքրքիր ճանապարհորդություն ա լինելու, հույս ունեմ սահմանին հետաքրքիր կադրեր կհասցնենք ձեր համար որսանք, որովհետև մոտ մի շաբաթ Լարսը փակ էր ու երեկ նոր բացվել է, բայց մենք ռիսկի ենք դիմում ու գնում ենք, չգիտենք ինչ վիճակ ա այնտեղ, սառած ա լինելու, ձուն ա լինելու, թե փակ ա լինելու, նենց որ գնացինք։ Արա հազիվ հասանք, արա։ Արա մի հատ Արա կյանքս կերավ Ռաֆոն, հորս արա։ Լավ է քշում ա։ Հետը հեշտ էր գնացել ես, որ դու քշես որ կողդ նստի։ Ասենք Հորս արել։ 5 րոպե որ ժամ պահես, հետևիցդ չի կարա գա։ Նորմալ է, ինքը իր ավտոյով է, ես իմ Սաղ փակ ա, քերեք եմ վերևը։ Դել է քարտը յոլը կետ։ Փակ ա, ախպեր։ Գերիկ, լուծ որ չկա, ոնց կաշխատի, ծխեք էդ հա, պրոստը։ Ես էլ ասում եմ, թե սայքլ մարքետ, սայքլը ո՞րն է, սուպերմարկետ։ Պիկ վիճակը ուստեից ծապլի պտի հանեմ ես հորս արև։ Չեմ է կարա հանեմ, արա էս ինչ վիճակ։ Սուպեր եմ լցում, բայց մի քիչ սպիրտ լցնեմ, որ ապահովը լինի, էլի։ Ախ։ Մենք էլ չենք ասել, չէ, մեր հետևորդներին, որ մեր 6-րդ ցիլինդրը, չգիտեմ, խի որոշել է վատը զգա իրան։ Հեչ լավ չէ։ Սենց Աստծու հույսով գնում ենք։ Արա, այս խի չի հելնում։ Չէ, հելա։ Մի քանի լիտր սպիրտ է, էլի, լցենք, որ ավելի ապահով լինի։ Հա։ Հա, աստե լցենք, մեկ էլ երևի Վրաստանի այն ամենավերջերում կարող է։ Պոլնի անենք, էլի, բայց ասեմ քեզ, իմ մոտ կես բակ էր, բայց մենք եկել ենք համարյա 300 կիլոմետր։ Այսինքն Էն մի կես բակից քիչ է։ Մի քիչ քիչ, մի աննշան քիչ, մի 2 միլիմետր քիչ լավ կես բակից։ Սուպեր։ Դե պատկերացրա։ Բայց հա շատ խաթ է։ Չգիտեմ, ախպեր, վերջին վայրկյանին որոշեց հələ։ Հա, սպասի, սպասի, սպասի։ Ապա էսի բայց թողենք երևի իրանց։ Էսի մեզի Ռուսաստան կարող է պետք գա։ Վերցեմ ինչ անեմ, ուր դե դնեմ։ Ար գցի տեղ չունեմ, գցի ավտոտ էլի։ Մոտ է գալու, ուր է բանը։ Արա ինչ հոտ պետք է գա, չկա, բայց ուր է կռիշկեն, հա, հետա։ Հա, հա, սպիրտ։ Սպիրտ, սպիրտ ասում ա։ Նայ, նարկոմանները արդեն ծխում են։ Թարգեք ծխելը, թարգեք, նայ, հա։ Բենզակալոնկում դաժե ծխում են։ Աշխարհի ամենավատ բաներից մեկն է, ասել եմ, նորից ասում եմ, մի ծխեք, թարգեք ծխելը։ Ավելի լավ է դրա տեղը մի հատ համով բան վերցրեք, մեր վիդեոները նայեք, լայքերը դրեք ու բաժանորդագրվեք։ Մենք էլ հեսա բենզին լցնենք ու շարունակենք մեր ճանապարհը դեպի Կրասնոդար։ Բայց ճամփին հեսա, ճամփին մտնում ենք միտե մի հատ հեսա հաց ուտենք, Ռաֆա ասաց համով տեղ գիտես թե որ լավ բան են տալիս, հաց ենք ուտում ու պոկվենք։ Էլ երևի էլ չենք կանգնի, 10 անց կես է։ Տենանք երբ կհասնենք։ Վсё, հելանք։ Հելանք ախպեր։ Հոպա, հոպ։ Հելանք։ Տալիս է 200 մետր, բայց ոնց որ հեսա հասնում ենք։ Ջան։ Հետ գամ։ Ազիզ, մենք էլ, այսինքն հետ գաս։ Դու մեր հետևը չես։ Հաց ուտել կարող է, հաց չի արա, ձեզ իխին օրեմ անցեք։ Բայց Դե ո՞վ արա հետ հետը արի, ես արա։ գալի։ Դե հետ արի, կանգնել ենք հաց ուտել։ Արա կարի չես դու արա։ Վայ մորս արե, եկել լավ լուրջ ֆռամ արա։ Արա բխի ես գնացի արա, հո դու կարիչ չես ասի հետևից ես արի արա։ Այնպես դու խո պետքում ես Յանից, դե արեք սաղ գիտես։ Ռուսաստան ենք հաց ուտում արեք։ Վсё, լավ եկանք։ Վсё, էլ տեղ չի ունենա խոսալու, չի ասի սոված եմ, ես եմ ասենք բաց թողին հաց ուտելու տեղը։ Если что, էլի։ Արա, բայց կարելի է մի բան գլխին շինել գրիգի։ Դե հեսա սրտին մոտիկ է ընդունում ու լուրջ։ Ոնց ասում է, ֆռավ հետ գամ։ Վայ, Հապա կլինի էլ չկա այն էս։ Արա սենց օբյեկտը ոնց են փակում էս ժամ։ Ախպերը սովորական մարդիկ ասենք Ապա ոչում երթում ենք մինչև Գուդաուրի ինձ նոր կային։ Առաջի հետ Ապա ես տեղը նկել եմ, որտեղ ծախել եմ։ Մի կիլոմետր շուտ կզանգես, հա։ Ասենք այնտեղ խոսքի մը լուսկու չոп դնես, կարամ ակի ձախ կողմի պռշոտ տրոր եմ ջոգիր, ասենք այ տենց ակածքում եմ։ Բայց մարդ գիտեմ խոսքի հորս արավ չի կարող դաժե պարկած մլիցու արանքը լիցի ջոգիր։ Ծաղկաձոր է, էլի, հա։ Արա դե ինգեր մինակ մի ժամ էլի դեռ հասնել։ Ալա։ 2-5։ Գնալով իջնում ա ոնց որ։ Հիշում եք, որ ասում էի բարձրությունը ֆիքսեք 1520 մետր։ Նայեք, 2390։ Սարերով, ձորերով լրիվ այդ վիճակն է, էլի։ Հասանք ապե։ 40 կիլոմետր։ 40 կիլոմետր հերթ է։ Հերթ, հա։ Օրես արա։ Արա լավ գատուրի, արա։ Երկու տեղով որ լսեք, հոպա։ Արա ռևերս այ կարիճ, նայ դեմից գալիս են։ Հետո այնտեղ փակում են, մենք ենք եթում։ Միակ մի ճամփա է ջոգիր։ Սատկացնում եմ կապրոններով, դեմս ինչ եմ անում կյանք։ Արա ստնենց խփիմ ապե կայնա, դանդաղ իջա, բայց խփեց ցածր եմ դե ապե։ Արա ձան հաստություն զգացել։ Օրես արա ավտոից բարձր է։ Խոշկի նայեք, օրս արև նայեք, դուռան եմ տանում։ Իսուանի համար մեկը ինքը պալյուբոմու անցնելու է, երբ ուզում ալնի։ Ժամ 1:30։ Ես? Ապե լուսադեմ 5-ի կողմերը անցած կլինի։ Ես 4-ին եմ ասում անցնելու ենք։ Բա դու։ Ես հանգստանում եմ ախպեր։ Ապե, ինձ մեր տուլիկը ուր Ասի է գրեմ դրած։ էլի մի հատ ստեղ։ Սոված մարդ չես տեսել։ Այս հերթի մեջ հիշեցինք, որ մենք սենց հոտ-դոգի տեսքով Տուլիկ ունեինք։ Այս պռոբկի մեջ մենք հիշեցինք, որ մենք այս սենց հոտ-դոգի տեսքով տուլիկ ունենք, սենց ասած։ Ես вообще միշտ չեմ սիրել հետս ուտելու բան տանեմ, բայց այս անգամ ոնց որ տենց չմերժեցի ու կնոջս սարքած այս համով բաները վերցրել եմ ու չեմ փոշմանե, ոնց որ փրկել ես մեզ կյանք։ Բայց երևի կդրենք, ապա։ Երևի։ Ոնց որ միշտ անհնար է մեր ճանապարհորդությունները ուղղակի սենց հալած կարագի պես գնան, նենց որ առանց դժվարությունների չի լինում, բայց դե պետք է մի ձև դուրս գանք այս ամեն ինչի տակից։ Իրականում դեռ չգիտենք դաժե ինչ ա եղել մեր ավտոյի հետ, կասկածներ կա, որ կարա ֆարսունկեն պրոբլեմ ունենա, մերսի։ Կասկածներ կա, որ կարա ֆարսունկեն պրոբլեմ ունենա, կարա պրոբլեմ ունենա պրոստը սվեչեն դաժե, բայց ամենավատն էնա, որ ամենավատն էնա, որ մենք չունենք սվեշնո, ուստե ճարելը շատ դժվար կլինի, մոռացել եմ դնեմ ավտոյի մեջ, ոնց որ միշտ մի բան պիտի տենց մոռանանք, սվեչա վերցրել ենք, բայց սվեշնո չենք վերցրել։ Համենայն դեպս, փորձենք հասնենք Վլադիկավկազ 30 կիլոմետր ա, տենց 5 Պորշինով, սենց ասած, որովհետև երկրորդ ցիլինդրը մեր մոտ անջատվում ա, պրոպուսկ ա տալիս ու փորձենք հասկանանք ինչումն ա խնդիրը։ Եթե կարենանք լուծենք, լուծենք, եթե չէ, այն որ ես տենց զադնի դնելու սիրահար չեմ, ոնց որ սաղդ արդեն գիտեք, 5 Պորշինով էլ լինի, պրոստը քշելու եմ, հասնեմ Կրասնադար, ամեն գնով կհասնեմ այնտեղ, պետք կլինի, չգիտեմ, եթե դաժե հիմա վնասված չի, մինչև հասնելը մոտորիցս բան չմնա դաժե, պատրաստ եմ, չգիտեմ, նորից մոտոր հավաքեմ, բայց ամեն ինչ անելու եմ, որ չգիտեմ գոնկին կհասցնեմ թե չէ, բայց ամեն ինչ անելու եմ, որ հասնեմ Կրասնադար, գոնե գրիքի մեքենայով քշենք ու ինչ որ մի բան գոնե ցույց տանք, սենց ասած։ Հենց որ սա կոֆե ենք խմում ու շարժվենք։ Կոֆե սուր ա։ Ասենք տաղավարի եմ ասում, երևի տենց մարդ չկա, որ մոտորը առանց մի Պորշին այսքան ուրախ կարա սենց իր համար 80-90 շվալեն էթա։ Ապե ուրախ ենք, որ հազիվ անցանք ջոգի։ Նատուրի արա։ 8 ժամ սպասելուց հետո։ Չէ, 100% կարար ավելի Ավելի բետար բաներ ելներ, ախպեր ջան։ Կարող է ես մեռնեի, ընկեր ջան, ու դու մեռնեիր, ախպեր ջան, ու վերջում էլ ընկեր ջան։ Կարա ինքը կայնեինք ու չէ ավտոն պրոստը, Որ բայց չլինի արա, օրս արա, վсё։ Դաժե կարաս քշես 10 Ջոգում ես։ Ասես ես ռոլ եմ քշում։ Ասում է, то, что для обывателя проблема, для блогера контент։ Մտնեմ 15 վայրկյանանոց դասում քշեմ, չէ՞ ախպեր։ Նայ, Ճոմիկի մոտ։ Ուր էիր։ Արա, բայց չոթքի վառեստը մատ արջ ձուկ բռնելուց ելնի։ Ախպեր, մի բայց այդ պրիորան որ առնենք։ Այդ թղթաբանության մոմենտը ոնց է։ Վերջում վրա խնկտե կգանք էլի։ Ուր դե վրա։ Վերցում ենք ինչ անենք։ Տանենք Հայաստան։ Տանենք ինչ անենք։ Ծախենք։ Արա չէ, արա։ Քշենք, ախպեր։ Հա, գործի միշտ քշենք, տաքսում։ Սիմյորկեն հալի քշի, հələ կայնես։ Պրիորան։ Այդ գործը ողը օրս արա вообще կպատեն արա։ Մի հատ է 1500 խփենք վրեն, Արա, вообще։ բայց ջոգում ես, նայ, գրիքը հետևիցս չի հասնում, ապե 5 Պորշինով շվտսրած է։ Քնցել Չէ, լավ, կատակը մի ան, Ռաֆը, թղթաբանության մոմենտը ոնց է։ Իրանք вообще քո վրա է Ապե աֆոնի вообще դարվում։ կներես 29 կիլոմետրից էս այդ սերվիս, տեսնես չէ։ Հա։ Գնում ենք BMW-ի ինչ-որ սերվիս, որ չենք էլ իմանում, պրոստը մոտակա BMW-ի սերվիս ենք պոիսկ տվել, որ հաստատ ունենա սվեչնով։ Եթում ենք սվեչ ենք հանդենք նայենք, եթե բախտներս բերի սվեչից է, պրոստը քանի որ Պորշիններս կովնի է դրած, չեմ կարում հավատամ, որ կարա պրոստը հանգիստ քշելուց այդ Պորշինին ինչ-որ մի բան լինի, մանավանդ բենզինային կարտայով ու նամանավանդ եթե մենք մեջը դաժե մի քիչ էլ սպիրտ ենք լցրել, որ ապահով լինի։ Слишком Հասնենք, безопасно. մնացածը կերևա։ Մասնագիտական բան ասենք։ Միկրոֆոն չկա։ Վլադիկավկազ։ Բայց դանդաղ գնա ջոգի, թե չէ։ Պայտապու, սպադիկաբոր։ Էկտա ստո ընկեր։ Կարող է զապրավկա ալնել։ Էսի գիտես որն է, աշ։ Մտի, Այն որ մտի, հələ չէին սարքե անցած անգամ։ մտի, Ոչ սիրուն, բայց մտի սոտի լցենք։ Մյուս Պորշիներն է վառենք պրծնենք։ Գրիկը ուր ա, հարցրա կա, չկա։ Քան էլ աբար։ Որն ա սա։ I think Մեն էլ դա։ Ստեղ դες մա չէ՞ որ ասես Պոլնի vacation։ Արա մի հատ Հայաստանում խիստ էս նորմալ մի հատ կալոնկա չկա, գազ դու քո ձեռով Սոտի։ Սոտի լցնես։ Ձևերը սովորում եմ, լցում ես, ինչքան պետք է, մտնում ես ներս, ասում ես, ես իմ զապրավկեն ա, ստանում դուրս ես գալի։ Հիմա ես լցնեմ, հա։ Հա, բա։ Լեգալ, այդպես դիր, օպա։ Ինչքան ուզում ես լից, ինչքան տանում ա, ախպեր։ Սպասես, հա կմիանա։ Հա կարող են հոպարնա գալի լցում։ Добрый день. Полный бак соты. Соты, да? Да. Четвертая колонка, соты до полного. Всё, хорошо. Всё, գնաց էսի։ Չկարա, չի գալի։ Պրծել է։ Ստեյկը դրվավ։ Четвертая колонка, соты до полного. Կապերը լավ չի եղել։ Այն աշենք չեն լցում։ Այն աշենք։ Որ աշենք։ Արա կարող ա ստե բան չէր։ Ահա։ Вы сами заправите? Հա։ Да։ Ապես ինքը ավտոմատ անջտելու, հա։ Հոպար սենց ես անում։ Հա, ինքը ավտոմատ Հա, անջտելու։ հենց փրփուրը հասավ ծերին ճտում է։ Հոպար տես հետը ախայ։ Չէ, վերնի ծերը։ Չէ, չէ, լավ Տենց եք լցում, որ տեղից պոկում եք, Կյանք պրծնում է չեմ ուզում։ բենզինը։ Տեղից պոկում եք, պրծնում ա բենզին։ Ապա Հայաստանն է տենց արեց, էլի ախպեր։ Շարժվան պրծավ բենզինը։ Դե կյանք կես բակ կար միջը։ Հա։ Ախպեր, ես որ լցում եմ կես բակ կա, մի 60 լիտր է լցում եմ խոսի։ Կարում է։ Հոպար։ Լավ կամքա։ Բա, Նա ֆոտո արա, էլի կյանք սիրում ա։ ուժինի հետ։ Դե կենք լավ է ստացվում։ Գնայ սևը, նա ինչ սիրում ա, ուստի կա գնայ։ Ապա դե սևը հարուստ է։ Արա հասանք տես է չորցավ։ Ջան։ Արշակի բուքսիր եմ վեկալը, որ մարդ ես, ես լիշտո գրիքը բուքսիր եմ։ Մի քանի հատ վեկալ, բայց հենց Red Bull չկա, չէ՞։ Հա չէ, ես ուրիշ բան չեմ խմում։ Третья, второго, сколько до полного? Կյանքում չեմ խմել։ Третья, второй пистолет до полного. Ապե, ա, Здравствуйте. Արա սվեշնոյ է իմ անգալի չկար գրիկ։ Սվեշնոյ է իմ։ Մի լիտր ունը։ Լացի սերվիսում բան կանենք, այդ քաղաքի մեջ ավելի լավ բաներ կա, ոնց է չէ։ Չէ՞։ Քաղաքի մեջ ավելի լավ։ Կյանք էսի հաշվի հետո փողը կտամ, էլի։ Это тоже есть։ Ապե պետք է բուքսիր անես ինձ, ես լիշտո, նայ առել եմ փողը։ Պրոբլեմ չունես, կա։ Ինձ հետ է բեկել դրանից։ Բա չիմացա ինչ եմ որոշել։ Ապա քո ավտո լավ է լեցում։ Ինձ մի հատ օրային 120 էթում եմ արա լավ չի։ Ապե, լսար, Էլա ես Հայաստան։ Գրիկ։ Գրիկ։ Արի։ Ապե, նա զբաղված մարդ պրիորա ենք վերցնում, Գրիկ։ Բերենք ստե նեյտրալքում թողենք։ Լոգոն վրա կպած։ Զբաղված պրիորա, չէ՞։ Հա։ Պրիորայի մատով չի կարող ապե։ Դե բայց կատակը միայն ախպեր, դե ոնց աղում է տապանցում։ Հիմա ասենք ուզում եմ արմունս դու ստանել։ Չէ, այսօր զգացի, որ 33 տարեկան եմ։ Բացավա կողը չի։ Ապե դե քելեք Էլ Հայաստանի պես չի։ Դե մի Օխ, արա, էս ինչ լավն է։ Անցած անգամ գալուց էլ ենք այդտեղ արել, էլի մտնենք շուտ անենք այդ։ Արա 100 մետր այս կապը։ Ռեկլամ չենք անում, բայց լավ բան է։ Եթե նամանավանդ բիսուտկա չես Դե բլուր է ես լիշտո։ Հա, հա, սենց փակում է։ Չէ, պալիվում բլուր ա Կամաևի դեռ։ բանի կայֆերից եմ անում, էլի։ Մեկը բլուր ա դեռ։ Lit Energy չի, Red Bull չի։ Այս Սա մենք Կրասնոդար Յուրա Վոլկովին զանգեմ, ասեմ մատ պրիորա պետք է սովի, համար չրած չանի։ Գիտես չէ՞ որ շատ ուզեմ կարամ եթե կապի ելնեմ։ Չբռնենք մի հատ պրիորա վերցնենք։ Ինչ եմ ասում։ Ապես բուքսի զրթիկը կտե էլի։ Կարա այդտեղ կարա թե մտնել։ Դե ես կմտնենք։ Օպա։ Արա ոնց պետք է ելնենք, դերես արա։ Կայֆերով։ Կայֆերով, ապե։ Что для обывателей, проблема для блогера контент, брат։ Այտենց մտածելով մենք մեզ հույս ենք տվել։ Ապա էսի մուտք է եթե ինչ։ Ստե կարելի է։ Здесь можно встать։ Հələ չէ, հեսա страխовка ենք անում։ Ելնենք բան, Վլադիկավկազ, մի հատ սերվիս եմ գտել։ Մենք բան կնտե մի հատ սվեչա բան քանդենք, հələ հասկանանք ինչ վիճակ է, էլի։ Դեռ կեթամ ապան անեմ գամ։ Civil service է ապա։ Հա։ Здравствуйте. Извините, мы тут проездом, и у нас что-то случилось с машиной, мы сами занимаемся BMW. Можно здесь с мастерами пообщаться? Ага. Պետք է ավելի լուրջ հարց է։ Սիրուն սերվիս է, բայց բան չկա հետաքրքիր։ Всё, да? Да, всё, там росписи. Ահա, սվեչա նաղդ տենում եմ, որ ունեն, если что։ Լքել լավ է։ Брат, не одолжите свечной, хочу открутить. Наверное, цилиндр лопнул, но хотим проверить. У нас есть свечи, просто по-братски помочь. Ключ дать, чтобы... Здравствуйте. Բարի Արմանչոյի պես ասի կլուշ ենք տալի ապա։ Вот на F30? Да, да, да. Там нужна Е8 головка. Да, и еще... Никогда не можно, брат. Я знаю, я сам мастер. У вас же вроде по BMW. Может, вы сами сделаете, если проблема в ключе? Всё, спасибо. Ինչ ասում։ Ասում է չկա ապե, գալովկեն փչացել է, հորս արև։ Ասենք ոնց որ մեր սերվիս մեկը գա, ասի սվեչնա ունես, ասեմ չէ։ Կելեք լավ նստեք, նստեք։ Հա, նստի լավ։ Նստեք ոչինչ դե հմի։ Արա դե հայերը ուրիշ են, մեր մոտ որ ով ուզում ա ալնի գա, ինչ ուզում ա ուզի, հաստատ մի բան կճարենք։ Բայց դե չէ, չկա, դե գիտ։ Կյանքս կողան էլ ասել։ Ախպեր, դե։ Արա կյանքում էիք սենց ավտո տեսի, արա։ Հենց սկսում ես նկարել, հենց օդ կրակի։ Ասենք կյանքում էի կարա դուք։ Ասի սա վեճեն ունեմ հորս արավ խառնվանիրը։ Արա կայնից թե սերվիզա նորմալ արա։ Դեմը տեղ չկա, ախպեր, չէ։ Մի քիչ հետու, հետու։ Добрый день. Мы тут проездом. Можете нам помочь? Ну, скорее всего, да, надо свечу открутить, посмотреть. Ну, думаем, что цилиндр прогорел, но если есть вариант открутить свечку, было бы... Заехали, но не встретили так, как надо. Нету у них ключа. Нету у них ключа. В следующий раз подарок сделаем, ребята. Не, тут многогран стоит, брат, новый мотор. B58 тут стоит. Да. Ну, можешь не снять, это просто катушку вытащи. Я сам Не тянуть его. мастер как бы. Да не, смело тяни, вообще без проблем это. Արա մի ամիտ վառի սա վեճեն հանենք, հորս արավ փոխենք դզվի։ Нет, это он. Дай бог, это будет из-за свечи. Да, катушка тут даже. Ну, не думаю, потому что у меня из-за вот картерных газов дым немножко идет. Думаю, все-таки пробило поршень. Перегородку. Ну, стрёмно, конечно, потому что у меня там ковка стоит. Нормально заряженный аппарат, да? Да, тут под 800 сил. Да? Просто Там, интересно, из-за чего это может трудно, быть. Можешь без этого. Трудно снимается эта фишка. Ни хера цилиндр не работает. Да, по-моему. Точно. Мяца чату. Да, Он горячий будет. Да, я каждый день с этими свечами шарю. Ну, тут явно не работает цилиндр. Цилиндр не Давай, на всякий մի հատ դու մի հատ սվեչա փոխեմ։ Այդ նույն դինանից հատ դու մի հատ։ Сейчас вот это просто тюнинговая свеча, у нас есть запас. Сейчас заменим, мало ли, на, не знаю, может. Мог клапан, да, но из-за этого в картер дым же не Вчера мы попад. когда ну, хотели выдвинуться, на шестом цилиндре были пропуски, ну, на малом ходу. Потом до границы Грузии мы доехали, все было нормально. После начало немножко трясти. И уже когда мы доезжали до Верхнего Ларса, начал уже прям конкретно и на второй цилиндр. Արենից էս պատմում ոնց որ բժշկի մոտ եկացած ելնես։ Դե ասեմ կարող եմ մի բան Да не. Они, скорее всего, перекидывали, да, уже? Да тут вообще не ломается катушка. Сейчас можем даже перекинуть. Всякий пожарный перекидывали. Дашь ключ этот, брат, я... Мало ли. Из Америки. Это из Америки, да. Да, это из холодной цивилизации. Здесь, бля, такой пиздец, как пизду Да, аккуратно, да. Здесь другой вообще не работает. Тюнинговая компания. Он просто 6 Ну, надо пальцем чистить, бля. Да. Բայց 29 У вас тут БМВшники недружелюбные, да? А, вроде же все такие. Да не, не все, брат. У нас тоже сервис, мы всем помогаем. Давай сейчас завожу. Сначала Հələ մի հատ Beamer լինքով պետք է բայց հեռախոսս անջատենք, որ կպնենք։ Կպի հələ։ Сейчас под... Էդ եմ անում, ապա։ Տոշնի ասիր։ Արա գրիգս, արա, խելք ունես աշխարհը։ MHD-ով կպի էլ էսյան։ Բայց Bimmer Link-ը ավելի ճիշտ է, մի հատ պրոպուստները նայենք էլի։ Արա ցելի նաբոր ունենք բացի սվեչնոյից, չոգիր։ Նոթբուքը հետս է, ինչ անեմ։ Ցիլինդրը անջատեմ նոթբուքով, արա։ Դե տեցեն անջտի, չէ՞ լույսը չվառի քշենք։ Բայց ուզում եմ անեմ, էդի լավ միտք էր, որ ասեցի։ Զբրոս անեմ մի հատ։ Մի հատ զբրոս արա, մեկ էլ ու այն ցիլինդրների պրոպուստները տենամ որն է։ Մի ամիտ առաջինը ընկնի էլի։ Կոճից ելնի հորը սարև։ Հա։ Որը մարդ ես, բայց չէ անհնար ախպեր դե։ Ծուխը հելում է, հա։ Կոլցա է ինչ որ մի բան են չի։ Ան ախպերս։ Էդի պրոստը ավելցել է։ Աստված ջան։ Չարա սաղ տալիս է պրոպուսկ, բայց Կարող է վեցներ փոխենք։ Արա չոգիր, արա ախպերդ ոնց դզել։ Ազիզ էդի դզել չի, հեսա որ իշնի էլի կտա պրոբլեմը։ Երկրորդը տալիս է։ Հələ չոր է սվեչեն, աշխատում է։ Արա կարող է կատուշկեկից տա։ Վեցերորդն էլ է բողոքում, նայ հորս արավ։ Բայց ահագին դզվավ ասեմ քեզ, ապե։ Բեր սաղ փոխենք, քանի սվեչնոկա, կամ գոնե վեցը բեր փոխենք, հավես չկա։ Ախպերս արի սաղ Էլի փոխենք։ որ գոնե դռակը չի։ Քել էնժեկա առնենք, էլի են դուց։ Պե չի առնել, ապե, սենց լավ է, հերիք է, քել քշում ենք։ Դինամները վարի չտանք։ Գեթանք Կրասնոդար, հեսա սվեչեկը։ Всё։ Աստված մեր հետ էր։ Помогли, не представляете как. Да, вроде как нормально, но или там очень мелкая какая-то трещина. Կարող է լուչը վեգան ենք ախորից։ Дядь, а здесь реально купить такой ключ, чтоб на дороге? Просто нам еще 1000 километров ехать. Есть вариант? Да не, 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 не. Братан, как не понял, Я могу два раза дороже заплатить, если есть вариант, по-братски. Мы вас рекламу А где сделаем. ключа включили? Ключи они только Да не, у нас все есть, кроме вот Я этого. понял. Միջին ճռիկ ունենք ընդետ։ Ռաֆ, միջին ճռիկ կա, բայց քո բանի մեջ։ Չկա, ոնց որ մեծ ու պուճուր է։ Դե հանի։ Էսի հանի հերիքը։ Սպասե։ Էս սևը հանի աշ։ Սևի տակ են արել։ Արա էս պահի։ Արա էսի ստեից առհատ է կհլնի։ Ապա ինչ ունենք հայկական մի բան տանք էս մարդկանց իսկակ։ Արա ասի կոնյակ առնենք նվեր տալով եթանք։ Նե։ Չէ, բախտներս не повезло. Чё? У нас только большой и маленький. Ինչ է պետք որ որ ինչ է։ Ну, если есть вариант купить где-то или... Да, сомнительно, это тоже заказывали. Тише. Հա, վերցենք այդ ներես։ Тупо։ Не, я что-то должен дать. Я... Езжай. Мы тебе... Сигареты курите? Конечно. Я так не могу. Ну, реально, сейчас. Հələ. Ապա ես մինչև փող չտամ չեմ կարա եթամ։ Վայ, извините։ Մի հատ 5000 տամ, ախպեր։ Հաստատ։ Արա այս կուրսերից չեմ ջոգում։ Մի հատ է քոնիստան։ Ապա 2000-ը ինչքան է անում, հլենձի ասա։ 8000 դրամ։ Հա, դե точно։ Дядь, по-братски. Прям от всего сердца. Просто перерыв сделайте от души. Я не могу, я сам работаю. Вот, поэтому спасибо огромное. Не везде такие люди, как вы, чтобы помочь. Спасибо вам тоже. Вы просто в дороге, блядь. Нормально, нормально. В дороге. Это трудно найти по пути. А если что, у Ну кого-то да, просто ключ это спецключ попросим. считается, Да. да. Если... Не, а что у вас на среднюю, у вас там... Нету, нету, вот. А ну, где-то попросим. Главное это, чтобы было, а то ни у кого нету. Если на обратном пути я на этой машине приеду, конечно, я это верну. Спасибо тогда. Спасибо большое. К тому времени, Помогли. я думаю, может, мы уже и закажем, приедем. Спасибо большое. У нас YouTube канал. Как ваше это СТО называется, дядь? Авторехаб. У вас есть страница? Там, по-моему, все есть, да. Всё. Լավ մարդիկ ամեն տեղ երևում են, արա նենց ուրախ եմ, որ դզվել է, նենց ուրախ եմ։ Հորես արև չեք կարա պատկերացնեք, ապե, շունչս փչում էր։ Ապե, բայց մի բան են չի, չեմ ջոգում ինչ, բայց մի բան են չի ջոգիր։ Ասես կլինի Ռաֆը քշի տղավարի։ Չէ։ Դու մանյակ ես։ Вау! Вообще, прям помогли. Всё. Вся Россия. Да, я тебя обниму. Спасибо большое. Брат, от души. От души, респект вам. Ребят, так как у вас тут GPS особо не работает, как нам выехать на трассу, чтобы в сторону Էնա, ասма уже. Вот здесь вот так направо, налево до светофора и направо до круга. На кругу налево и всё, вы уже в трассе. Всё. Спасибо огромное. Респект. Արա հորս արև Ես քեզ ասում ես, սվեչը փոխես դզվել, չեք լսում, ախպեր, դու գիտեք։ Իսոյանին լսեք, էլի։ Արա անգեր ախր անհավանական բան էր, որ կարա այդ դինանը չանա։ Արա ջան! Դե ախպոր պես։ Կյանք ես уже իր ասածով հիշում եմ։ Ահա! Այո! Աստված ջան, փառքդ շատ հորես արևարա։ Արա ես գիտեմ, որ Աստված ինձ շատ է սիրում, վեշտի ինչքան է վատ լինի, մեկը մի հատ սենց եմ որ ասում է, մի հատ լուծ բացվում է, էլի ձև չկա։ Всё, հելանք Կրասնոդար։ Հայտի տեսել եմ կյանք, բայց ատեից ենք աչանում։ Թե դի անցնում ձախ ենք անում, հələ հիշես է։ Հա, ստուց աջ, հեսա, հա, всё, աջ ու ձախ։ Արագ քչանք, այս ստուց գիտեմ, այսքան տեղը հաստատ գիտեմ։ Լեն լավ երկը դի մի հատ սիրուն մտնենք, բայց սիրուն մտնենք, ուրախցնենք։ Ասի սիրուն կամ ապե։ Ախպերը, արա։ Ինչ կա, ասում եմ Լավ, մատորս լավ, խփեց։ լավ։ Արա նատուրի ոնց վախցրեց էսի մեզի։ Ուֆ։ В общем, հասանք։ Բաժանորդագրվում եք, որ հաջորդ վիդեոն բաց չթողեք, իսկ հաջորդ վիդեոն պատրաստելու ենք մեր ավտոները ու մասնակցենք drag racing-ի։ Գնացինք։